Ստամոքսի լորձաթաղանթի բորբոքում, կամ ինչպես բոլորին է հայտնի, գաստրիտ։ Հիվանդություն, որի բուժման բացակայությունը հանգեցնում է սեկրետոր և մոտոր խանգարումների, իսկ որոնք են դրանք։ Ստամոքսի սեկրետոր ֆունկցիան կայանում է աղաթթվի և համապատասխան ферմենտների ձերբազատմամբ, որոնք ապահովում են մարսողության նախնական փուլը։ Մոտոր էվակուատոր ֆունկցիան բնականաբար իրենից ներկայացնում է ստամոքսի այն ֆունկցիան, երբ նա ընդունում է սնունդը, որոշակի մշակման է ենթարկում և ուղարկում է աղաստամոքսային տրակտի մյուս բաժիններ համապատասխան արդեն մարսողությունը ապահովելու համար։ Որ խանգարվում է լորձաթաղանթի ամբողջականությունը, բնականաբար տուժվում է և սեկրետոր, և մոտոր էվակուատոր ֆունկցիաները։ Տարբերակում են գաստրիտի երկու տեսակ՝ սուր և քրոնիկական։ Քրոնիկական գաստրիտը դրսևորվում է էպիգաստրալ շրջանի ցավերով, ծանրության, ճնշման, այրոցի առկայությամբ, ուտելու ժամանակ կամ հետո փքվածությամբ, գխտոցներով, սրտխառնոցով, երբեմն նաև փսխումներով, նաև տհաճամի զգացողությամբ բերանի խորոչում։ Քրոնիկական գաստրիտը աղեստամոքսային տրակտի ամենատարածված հիվանդություններից է, որը հիմնականում նախորդում է ստամոքսի խոցերին և ուռուցքներին։ Այս հիվանդությունը 80% դեպքերում պայմանավորված է հելիկոբակտերիայով։ Դա բակտերիա է, որին կոչում ենք Helicobacter pylori, որը ախտահարում է ստամոքսի լորձաթաղանթը, առաջացնում է ենտեխրոնիկ բորբոքում և ժամանակին չբուժման պարագայում կարող է հանգեցնել նաև ստամոքսի լորձաթաղանթի ուռուցքային վերափոխման։ Ահա թե ինչու այսօր շատ մեծ դեր ենք տալիս Helicobacter ինֆեկցիայի ախտորոշմանը և նրա գրագետ բուժմանը։ Հելիկոբակտերիայի վարակը փոխանցվում է բերանի միջոցով։ Առավել հաճախ վարակվում են երեխաներն ու դեռահասները։ Բարեհաջող բուժման դեպքում կրկնակի վարակի հավանականությունը շատ ցածր է։ Հելիկոբակտերիայի ախտորոշման լայն մեթոդներ են կիրառվում, որոնցից ամենաժամանակակիցներից մեկը կիրառվում է նաև նաիրի բժշկական կենտրոնում, դա C13 իզոտոպով իրականացվող ուռեազային շնչառական թեստն է, որը մենք կիրառում ենք եւ այն պացիենտներին, որոնց ցուցված չէ գաստրոսկոպիան եւ գաստրոսկոպիայի ժամանակ իրականացվող արագուռեազային թեստը և բուժումը ավարտելուց հետո բուժման էֆեկտիվությունը գնահատելու համար։ Մասնագետը նշում է, քրոնիկական գաստրիտի դրսևորմանը մեծապես նպաստում են նաև չբալանսավորված սննդակարգը, թթու, կծու, ճարպոտ, պահածոյացված, շատ տաք կամ շատ սառը սնունդը, վնասակար սովորությունները, ալկոհոլը, ծխախոտը և իհարկե ստրեսային գործոնները։ Բացի հելիկոբակտերիայից քրոնիկական գաստրիտ կարող են առաջացնել նաև այլ գործոններ։ Օրինակ, մենք ունենք աուտոիմուն գաստրիտներ պայմանավորված ինքնաիմուն վնասմամբ, ունենք քիմիական տոքսիկ նյութերի ազդեցությամբ առաջացող գաստրիտներ, ալկոհոլը, ծխախոտը, բազմաթիվ դեղորայք, որոնք նույնպես վնասում են ստամոքսի լորձաթաղանթը, ունենք ալերգիկ գաստրիտներ, ճիշտ է, դրանք ավելի հազվադեպ են հանդիպում, բայց չեն կարող աչքաթող անել։ Հասարակությունը գաստրիտ է անվանում նաև ֆունկցիոնալ դիսպեպսիան, որը ժամանակակից գաստրոէնտերոլոգիայում հաճախ հանդիպող ախտորոշում է և որի հետ առնչվում է բնակչության շատ մեծ տոկոսը։ Սիմպտոմները նման են գաստրիտի սիմպտոմներին, դրանք են ցավը էպիգաստրալ շրջանում, փքվածության, ուտելուց հետո շուտ հագեցվածության և գեր լցվածության զգացողությունը, սրտխառնոցը, գխտոցները, որոնք դիտվում են պացիենտի մոտ վերջին 8 շաբաթների ընթացքում և պայմանավորված չեն օրգանական վնասմամբ։ Շատ պացիենտներ ունենք, որոնք մանկուց համարում են իրենց քրոնիկ գաստրիտով տառապողներ, բայց իրականում են գործունեն ֆունկցիոնալ դիսպեպսիաների հետ։ Համաձայն ստատիստիկ տվյալների, ֆունկցիոնալ դիսպեպսիայով տառապող պացիենտների մոտ 25%-ը տարեկան 4 անգամ դիմում է բժշկի։ Եթե ձեզ մոտ դիտվում են քրոնիկական գաստրիտի կամ ֆունկցիոնալ դիսպեպսիային բնորոշ գանգատներ, օր շուտ պետք է դիմել գաստրոէնտերոլոգի և չզբաղվել ինքնաբուժությամբ։